Ողջույն հարգելի հայանացիներ։ Մենք շարունակում ենք մեր թողարկումները, ինչպես եւ ես խոստացել եի, մի քանի հաղորդումներով առանդառնալ պատերազմին, մեր բանակին, մեր անցյալին, ինչպես նաեւ մեր անելիկներին։ Ճիշտն ասած, առաջին երկու թողարկումներից հետո եւ այդ թողարկումների արդյունքում ունեցած մի քանի հաղորդումների հերավերներից ամփոփված, ասես որպես արդյունք ասեմ, որ Այնքան էլ դեռ մենք բոլորս պատրաստ չենք իմ կարծիքով պատերազմի մասին, մանրամասն ու մասնագիտորեն խոսելու։ Մենք շարունակում ենք նորից լինել ծայրահեղ էմոցիաների դիտույթում, շարունակում ենք լինել ոչ պրոֆեսիոնալ կողնակումների դիտույթում, ինչը ինձ շատ է վհատեցնում անկեղծ ասած, բայց քանի որ սկսել եմ այս շարքը, Փորձեմ թե ուզ մի փոքր ավելի կրճատելով այդ շարքի հաջորդ ասเปս՝ թողարկումները, բայց գալ որոշակի եզրահանգման։ Եվ ես, ինչպես ի սկզբանե տրամադրված էի, паստորեն այդպես էլ շարունակում եմ մնալ այն կարծիքին, որ միևնույնն է, պետք է ժամանակ անցնի, պետք է ավելի սթափ վերլուծենք ամեն ինչ։ Եվ թե գախնիության հետ կապված, թե ժամանակի հետ կապված, թե նոր փաստերի հավաքման հետ կապված, ես այն ամենայնիվ այս ամենին չին վերջնական տեսքով կանրադառնամ գրքի ֆորմատով։ Բայց հաղորդումներ կլինեն եւ սկսածս պիտի հասցնեմ մի տրամաբանական ավարտին, թե կուս եւ մի քիչ ավելի քիչ թողարկումներով։ Եվ այսպես բոլորս կհնարվում ենք պատերազմը Այնուամենավ կան առողջ մտածողություն ունեցող մարդիկ, որոնք չնայած երբստ լվում են հաճախ էմոցիաներին, բայց առողջ դատողությունը չեն կորցրել եւ ուզում են լսել պրոֆեսիոնալ քննարկում։ Ես հասկանում եմ, որ հաճախ ուզում են ամեն ինչ միանգամից լսել։ Հաճախ ուզում են դու մեկ հաղորդման ընթացքում բոլոր դետալներից խոսես, բայց ավելի ծիծաղելի եւ հաճախ ավելի абսուրդ է, երբ նոր նրանք իրենց համար ունեն բացահայտված, այսպես սաս ես չագերտավոր ճշմարտություններ եւ ուզում են անպայման քեզանից լսել իրենց ուզած ճշմարտությունը։ Հարգելիներս, այդպես չի կարող լինել։ Նախ ռազմական գիտությունը այդպիսի կանոններ չունի ը պետք չի խառնել մարտավարական դետալները ռազմավարական գործոնների հետ, օպերատիվ, չգիտեմ, որոշումների հետ եւ այլն եւ այլ։ Եթե մենք ուզում ենք խոսել մեր պատերազմից, ուզում եք գիտությանը դեմ գնացեք, սկսեք ներքևից խոսել։ Դա ծեր խնդիրն է, կարող եք վերցնել ցանկացած մարտավարական դրվակ ու այդ մարտավարական դրվագից դարձնեք դա մի ամբողջ եզրակացություն։ Դա ծեր խնդիրն է։ Բայց ռազմական գիտությունը ակադեմիական գիտությունը ճանաչում է աճանավորում եւ պետք է սկսել վերևից։ Իմ խորին համոզմամբ մենք պետք է ազնվորեն սկսենք ռազմավարական գործոններիի ճիչնենք միջև ներքև։ Եվ պետք է դա քննենք իրենց նախ իրենց մասշտաբների մասով, ռազմավարական մասշտաբների եւ իրենց ժամանակի մեջ պետք է քննենք։ Այս պիսով կարճ կապեմ, այս պիսով Պետությունը պատերազմի պատրաստելու համար կան ռազմավարական մի քանի գործոններ։ Տարբեր դիվրոցները, տարբեր քանակի գործոններ են շեշտադրվում, բայց ընդհանուր առմամբ բոլորը հիմնականում նույնն են։ Ինչն է որոշում պետությանը պատերազմին պատրաստվելու պատրաստակամությունը, ի՞նչ գործոններով է որոշվում։ Իհարկե, առաջին հերթին դրանք 2-3 հիմնական գործոններ են՝ տնտեսական ցուցանիշներ, առաջինը Պետությունը պատերազմին պատրաստվելու համար առաջնահերթ վերցնում է տեհնական ծոցալիչները։ Այսինքն, պետության ՀՆԱ-ի հետ համատած անվտանգության բյուջե կա մոտեցում, որ երբեմն ոչ թե ծածրագ տոկոսով են հաշվում օրենք, ինչպես ընդունված է 2.5% ՀՆԱ-ի, գիտեմ, ոչ թե 4% մաքսիմում կա այլ մոտեցում, որ մշտական պատերազմի սպառնալիք ունեցող պետությունների պարագայում ենքան էլ ճիշտ չէ չի 4 2.5-ից 4%-ին կarctել, հիմա չեմ ուզում երկար, այսպես խոսել էս ու թվերի մասին։ Վերցնում ենք օրինակ ամեն մեծ զինտարարային բաժին հասնող ընդհանուր ծախսը։ Ինչպես ես նշել եմ ռազմական գիտության մասին, ինչել որ խոսենք խոսեն, հիմնականում արադարնալում ես իմ գրքերին, որովհետև այնուամենայնիվ իմ խոսքերը միշտ եղել են փաստարկված համապատասխան գիտական գրականությունով, հոդվածներ, գրքեր, իսկ դրանից ամենա, այսպես նշանակալիցը մեծ է ես արդեն ներկայացրել եմ բազմաթիվ երկրորդ հատորներ ց համակային չեղքում ասածը, որը Ձեր դատի ներկայացրել եմ մի քանի անգամ, ինքը հաստրել է իր աղմուկը, այսպես աղմուկանել։ Այս գրքի համապատասխան գլխում ներկայացված են այս թվերը։ Ես դա ուսումնասիրել եմ դեռ 2018-ից, 10-ից էիմ ասել կոնկրետ այդ թվական ուսումնասիրությունները։ Այստեղ շատ մարա կրկիտ նշված է։ Ես ես հիմա մի օրինակ կբերեմ։ Ես ինչպես ասել եմ, հոսապելու եմ էմոցիոնալ, անձնավորված քննարկումներից։ Ես ասել եմ թվեր։ Եզրակացությունը թողնելով ձեզ։ Վերջին 10-15 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության պաշտպանության վրա ծախսվել է մեզին ցարայուղի հաշվարկով 7-ից 8000 դոլար գումար մոտավորապես այստեղ ներկայացված է գրաֆիկայով եւ այլն եւ այլ։ Ա որը պիտի պատկերացնենք դա շատ է թե քիչ, ասեմ որ ուրեմն մեզ մոտիկ ամենամոտիկ պետությունը որը ծախսել է մոտիկ գումար հասկանալի african petition-ներին չեն օրինակը վերում, վերում են քեպիզոններ, որոնք որ ունեն սպորտնալիքներ, ունեն բանակ, ունեն պետություն, ամենամոտիկ պետությունը լիբանանն է, 1 զինծառայի հաշվարկով ծախսել է մոտավորապես 18-ից 20000 դոլար գումարը մշտապես։ Ուրեմն, իհարկե, մեր մոջա ձեր կհնարվում էր այն հարցը, թե որ ժամանակին մենք ունեցել ենք ստվերային բյուջե, այսինքն եղել է արտաբյուջեի մեջ հոսքեր եւ այլն ըստ տնտեսական բյուջեից բացի այո եղել է, միշտ է եղել արնվազն ես 2010-11 թվականից հիշում եմ որ արտաբյուջեից ինչ-որ գումար է հատկացվում զենքի գնման համար, բայց երբեք արտաբյուջե ասածը այնպես մեծ նշանակալի թիվ չի եղել, որ կոնե համադրվի հաստատված բյուջեի, չգիտեմ, կեսի հետ։ այդպիսի բան չկա։ Ա, 2000 16, թվականի, 14, 16 թվականին 10 ավելի շուտ 14-ից սկսած 10-6 թվականին արդեն դա ռուսաշխիշապելի եական ազդեցություն թողեց Ռուսաստանից վերցված վարկը 200 միլիոն դոլարի վարկը, որը պետք է հետո ամեն տարի նորից 100-100 միլիոն դոլարով շարունակվեր, ինքը բավականին նշանակալի է, այսպես աճակցություններ։ Ա, դրանից հետո եւս մի այսպես մակարտակ եւս մի մեծացում ծեր ունեցավ 2018-19 թվականների ընթացքում բայց միևնույնն է բոլոր ավելացումները թե վարկը թե 18 թվականի ավելացումը իրենց մեծ հաշվով այնպես չի որ բյուջեի առելից այսպես կրկնա պատկում ծեր ունեցավ դարավ մոտավորապես այսպես ասենք մոտեցավ 10000 դոլարի Այսինքն 2019 թվականին, որ ամենամեծ տարին է, ամենաբարձր տարին է եղել, թե՛ միջիայլոց արտաբյուջեյի տեսքով, թե՛ բյուջեյի ավելացման տեսքով, ուրումեն մոտավորապես 10000 դոլարին է մոտեցել։ Համատյուսել համար բոլորովս գիտենք, Ադրբեջանի օրինակն է, գերում Ադրբեջանը ծախսել է միջինացված մոտավորապես 30-33000 դոլար, verչին 10 տարվա ընթացքում ամսին է խոսքը շատ է թե քիչ ցուցում եմ ձեր դատողությանը ինչպես է արտահայտվում այդ գומաների ավելն ու պակասը ցուցում եմ ձեր դատողությանը ես հիմա չեմ տրվի նորից էմոցիաների ինչեմ քննարկի այստեղ թե այդ գומարը ինչքանով է շատ, ինչքանով է քիչ չեմ քննարկի այն մասին որ այդ գומաները արդյոք ոչ մի չէ վերջ են օբյեկտիվ ծախսվե թե չեն ծախսվի նման քաղաքական ներքաղաքական քննարկումները առանց ինձ լավարարեն ես դրանց մեջ չեմ մտնի սա մաքուր ռազմական գիտության վերլուծություն է Երկրորդ գործոնը ռազմավարական, որը ազդում է պետության պատրաստության վրա, բնականաբար բնակչության քանակն է, որը բանագիի դեպքում ուղիղ արտահայտվում է զորակոչով, զորահավաքով, քանակական արումով եմ ասում։ Եվ ինչու՞ չէ նաև բնակիչների այն, ուր մնքանակով ուտեսքով, որոնք բուն ապրում են բուն մարտական գործողությունների շրջանում, այսինքն մեր դեպքում կոնկրետ Արցախում։ Ես yes, uh, մի օրինակ բերեմ 2015 թվականին արտասահման գործողությունների ուսումնական գործողություններից մեկի ժամանակ մենք սովորում էինք միտեր, որտեղ մեզ հետ սովորում էին երեք ադրբեջանցիներ, երկու տղա սպաներ էին եւ մեկ կին սպայեր, որի միջով ճամանը ագրեսիվներ։ Այս կինը շատ ագրեսիվ էր եւ ոչ անգլերեներ խոսում նորմալ, ոչ ռուսերներ կարողանում նորմալ խոսել, բայց միշտ էսպես ագրեսիվ հարցակողական սկանդալներ հայերի հետ։ Բամ, մի անգամ մի միջոցառում էին կազմակերպել որտեղ մենք ներկայացրել էինք մեր падնությունը մեր որumen մշակույթի հայկական ինքը այսպես փորձեց ողակի տորպեդա հարել է ս ամեն ինչը սկանդալ սարքեց եւ այլն եւ յիլույթի այլ ժամանակ այսպես անգերակետ ռուսերենով էր ճիշտ է խոսում բայց մի բան ասեց որը միանգամից մոտապես 30-35 պետությունների ներկայացներին միանգամից գերավեց իր խոսքը այդ մտքերը Ասած գիտեք, հայերը ագրեսիվ են, հայերը, այսպես են հայերը, այնպես են, մի խոսքով ստանդարտ բառ խոսքեր մեր մասին։ Իրանք վերցրել են Ադրբեջանի պատկանող Արցախը եւ ամայացրել են ամբողջովին։ Քանդել են երկաթքիցը, քանդել են ճանապարհները, քանդել են խաղողի այգիները, քանդել են ջրագծերը, մեզ ջուր չեն տալիս, չգիտեմ ինչ են անում, չեն անում, չեն անում, չանում։ Դե ի պարզը մենք ᱫորս ագրեսիվ լծվեցինք իրանակատմամբ, ոչ թե հիմա էլ էս ուրիշում ագրեսիա, այսպես ալճում է։ Բայց ես մի շատ կարևոր բան եմ էստեղ ֆիքսեց իր խոսքի մեջ, որ մենք մեր ազատագրած այս հատուկ շեշտում եմ, ես մի անգամ հաղորդման ժամանակ ասել եմ նորից, ասում եմ, ես իմ տեսակով ոչ մի դիզական եմ եղել ու մնում եմ այդպեսին, բայց մենք, մենք մեր ազատագրած դրա համար, որովհետև իմ համար դա ոչ անիչ ազատագրված հողեր էին։ Մենք մեր ազատագրած հողերի վրա չենք ապրում։ Եվ երբ որ ինքնն ասում ենք քանդել են, ես իհարկե իր խոսքը չեմ ուզում ամեջ բերեմ, բայց ես ֆիքսեցի իմ համար, որ մենք Ա, այո, երբ որ գրավել ենք, ազատագրել ենք, քանդել ենք ինչ որបាន, բայց հետո պետք է սարքենք, հետո պետք է շենացնենք ու ինչ ափսոս որ մենք դա չարեցինք։ Հսա ի միջելոց, ողագի բոլորըս լավ հիշում ենք։ չելոց, եշու, մենք, Ես մի քանի անգամ ասել եմ, մենք անկեղծ չենք մենք, մենք մեր հետ։ Մենք անկեղծ չենք այն մասով, թե մենք Արցախն ինչքան ենք սիրում, ինչքան ենք գնում Արցախ, ինչքան ենք օգնում Արցախին, ինչքանով ենք Արցախով ապրում ընդհանրապես, անկեղծ չենք։ Բայց դամ դեմոգրաֆիային Երկի թվեր չեմ հնչեցնի, որովհետև Զորակոչի թվերը գախնի են, բայց կարճ կասեմ մի բան։ 2000-ից 2010 թվի արանքում ուղիղ 2010 թվի արանքում։ Ա-а, մեր տարեկան ամենամյա Զորակոչի թիվը կրճատվել է մոտավորապես 50%-ով, մոտավորապես։ 2010-ից 2019 թվականի ընթացքում մեր Զորակոչը կրճատվել է մոտավորապես 2 անգամ միքջ ալ ավել երկուսից միքջ ալ անգամ։ Սա ինչ որ բան նշանակում է, իհարկե նշանակում է։ Պատերազմից հետո շատ եղան քննարկումներ, շատ զինվորականներ, նախկին զինվորականներ շատ խոսում էին այն մասին, որ այսինչ բանակային կորպուսը կրճատեցին, այնինչ բանակային կորպուսը կրճատեցին, դրա համար մենք ապրտվել էինք։ Հարգելի զինվորականներ, իհարկե, զորավարությունների կրճատումը շատ կարևոր է։ Էսպես դեր ունի այս դեպքում բացասական դեր ունի բաց զուտ առումը որոմները կրճատողները չնա այնպես չի որ կրճատողները մի այնպես խելացի են կրճատել, դեր էլ հարցեր ունեմ ես, որոնք որ այդ կրճատումները որոնք առնչում են 10-ից ոչ ավելի 20 ثավականը կոնկրետ ի՞նչ մոդ մասնագիտական հարցեր կան այս առումով, թե ինչի այդպես կրճատվեցին, բայց սա ուրիշ խնդիր է, մենք այս հարցին դեր կառադառնանք, բայց ինչի՞ ինչի էին կրճատում, այդ ո՞ր կր, լավորից էր, որ չէին կարողանում չկրճատել, ի՞նչ եղավ ում համալեքախնիկ որ դեմոգրաֆիկան խնդիր կր։ Էս թվերը ուղակի հիշեք, էս տոկոսները ուղակի հիշեք։ Մնացածը այն հաջորդությունները կգան առանց էմոցիաների, առանց ագրեսիայի, առանց, չգիտեմ, դավաճան փնտրելու, առանց սպիտակակավորելու, առանց հայի մեջ թուրք տեսնելու, էս ամ ինչը կվերլուծեն մանրամասն։ Պետությունը պատերազմին պատրաստելու համար կան նաև այլ գործոններ հստ իմ այս նույն գրքի որտեղ առաջի գլխում ինձ համապասմ նկարագրել եմ այս ամենը ինչ ռազմավարական գործոնների մեջ առնվազն երրորդ տեղում է այս տեղ ընդ որում իր նշանակությունը հարցը չի սակայն հերտականություն է առնվազն երրորդ տեղում է տնտեսական ցուցիչներից եւ դեմոգրաֆիայից հետո ազգի եւ մասնավորապես զինված ուժերի ընդհանուր քրթության ուրումն ըն, մշակութային առժեհամակարքային զարգացվածության աստիճանը ճափազանց կարևոր գործոն, որի մասին կարելի է շատ երկար խոսել, որովհետև ինչի՞ եմ սիրում ես ուղությամբ միշտ երկար խոսել, որովհետև ոչ թե ուրիշ ուղղություններով չեմ կարող խոսել, շատ կարող եմ խոսել, ասացի, մասնագիտական շատ, շատ ու շատ հարցեր ունեմ։ Մտակեստեղ այն հարցն է, որտեղ որբես կանոն գախնիկներ գրեթե չկան, այսինքն այս էս բաց դաշտ է։ Եկեք խոսենք մեր քրթության մասին, մեր արժեհագարկի մասին։ Ինչ արեցինք մենք Մենք ունենք ռազմավարական փաստաթղթեր, մենք ունենք ազգային դոկտրինա, մենք ունենք համապատասխան հայեցակարգեր, որոնք ընդունել ենք, գեղեցիկ գրել ենք եւ այլն։ Որպես կանոն ցանկացած պետություն նման փաստաթղթերով կառունակարկում է իր պատերազմին պատրաստվելու process-ները։ Ա ինչ-որսի պատերազմի է սпасում, պատրաստվում, ինչ-որսի պատերազմը սпасել Այդ պատրաստմի համար ինչ-որպեսի զենք գնել, ինչ-որպեսի մարտական պատրաստություն իրականացնել, ազգին ինչպես պատրաստել եւ այլն եւ այլն։ Մենք այն մյուս հարցին եմ ասում, դեր կանրադառնանք պատրաստմի բնույթի կանխատեսման առումով։ Մենք դեռ կխոսենք շատ երկար այն մասին, որ ուղղակի մա չեմ ուզում ժամանակ ծախսենք ու եւ հերտականությունը չխախտենք գիտության։ Թե ինչպեսի պատրաստմի ինք մենք պատրաստվում։ Հարցը գիտակցում ենք, որ պատրաստմը լինելու է հյուսման թե կայսակնային ջարջախման, այսինքն գիտությունը, այս երկու տեսակն է, ջախ, այसի, կնք, է, է ճանաչում։ Այստեղ գիտակցում եք դրանցից, որը ինչ է իրանից ներկայացնում։ Սրանց սիմբիոզը ինչ-որ բան կարող է ստացվել։ Սա երկար կնարկման այլ հաղորդումների թեմա է։ Հիմա խոսում եմ ես կոնկրետ ԱԺՄ համագործկից։ Ինչ ԱԺՄ-ը կենք մենք տվել։ Ես էս արդեն մի քանի անգամ խոսել եմ ու ուղղակի քիչ եմ խոսել, ուղղակի այսպես կոնկրետ վերջակետ չեմ դրել այս ուղությամբ։ Ես ուզում եմ ես վերջակետը դնենք։ Եվ ամենաբսուրտ նայն է, որ այդ արժհամակարգի ձևավորող մարտիկ, որոնք վերջին անկախության տարիներին կարասել ամբողջ տարիներին մեր մեջ ձևավորել էին ցածր արժեկության, մեր մեջ ձևավորել էին օտար հույն, ոչ ազգային, ոչ հայեցի։ Ի, Գիտեք, երկու նախադասությունով կարող եմ շատ იროնիկ նույնիսկ այս մասով ավարտել, բայց ուզում եմ մի քիչ ցավալվում հնդկական սերիալների մակարտակ իջեցրած արժեհամակարգ, որ մեզ տրվել է բոլոր հնարավոր խոսափողներով, հերոստատեսություններով, լսափողներով, արժեհամակարգ որ փողոցում ուղակի այսպես հորդալ, հորդել է մեր մեր աչքերի մեջ, մեր ականջների մեջ, մեր ուղեղների մեջ ծොරացել է։ Այդ է ժանույցը։ Այդ ամենը խարոզող այդ ամենի պրոդյուսերները, այդ ամենի ռեժիսորները, եսոր խոսում են դավաճանութից, էսորը խոսում են հայրենիքից, էսորը խոսում են չգիտեմ ինչից, էսոր սուտ ու սխալներ են բնտրում, գտնում, հերոսներ են դարrel։ Մարտիկ, որոնք մեր մեջ հայոց աշխագույտը, բարձր աշխարհիկ աշխագույտը սփանեցին այս ժողովրդի մեջ, այդ մարտիկ։ Մի քանի օրդով էդ օրինակը ^{*} բերել եմ, էդ նույն օրինակը, բայց կարող եմ հազարավոր նման օրինակներ հիշել։ Այ ուռու գլուխի, ասումա, չես ճանաչում բանը փոքր պեսխերովը թե քիչ փեխերովը տատըտ է շատ փեխերովը պապտ է այս արժե համակարգը տվողները մեզ այսօր հերոսություն են սովորացնում մի քելོས་ մի բան ասեմ իրենք շատ լավ գիտեն հաստիատերը ովքեր են այս մշակույթային եղերնի որ մեզ այդ կատարեցին վերջի 25-30 տարում իրենք շատ լավ գիտեն իրենք ով են իրանցի շատերը որոնք որ աստղերը էին դառնում այս կամ այն անձանց ծառայելով վառնու էին աստղեր, որովհետև նրանց համապատասխան քարոջական, այսպես ասած, գովածային ճանապարներից օգտվում էին։ Պատերազմի ընթացքում երբ որ քարոջյան տարբեր, այսպես հարթակները յի օգտագործում։ Ես աշխատում եմ թիմ, որովհետև չի հասցնում բոլոր այսպես սոցցանցերի բոլոր տեսակներից օգտվել, մի ամբողջ շտապ կար աշխատում եմ Ջերը, կար, կար, եվ ի՞նչ էջեր է Twitter-յան էջ կար, Instagram կար եւ այլն, վարում են յետասարտներ, մասնակիցներ, բավականին ակտիվ յետասարտներ։ Ես հազիվ հասնուի Facebook-ը, ëntvoron Facebook-ը միշտ չէ ես վարում հաճախ հակադրություն մոլորեսնելու նպատակով ես Facebook-ն էլ այդ պահին ժամերով տալիս էի staff-ին, team-ին եւ ես գնում էի սաման, այդ ընթացքում շատ ակտիվ էր լինում թիմը, ոչ թե ես սամանից վերադառնում էի, որ այսպես ճշնամին չֆիքսերի շարժերը։ Ա, ես բացարձակապես Instagram-ից տեղյակ չէի, ես դեր որ Instagram-ի edge-ն եմ, ես չգիտեի Instagram-ն ի՞նչ է, ունի՞ց չեմ ելի իմանացի դա իրանց ինչա ներգայացնում։ Պատերազմից հետո իմ կյանքում տեղ ունեցած մի շատ կարևոր դեպք, իմ կյանքը կարելի ասել փրկած մի դեպք պատերազմից հետո, մի իրադարձություն, ինձ ստիպեց ես իմ Instagram-ը գտնեմ անգից ասած։ Եվ որ ես խնդրեցի, որ ինստագրա համը տան, տվեցին ինձ կոդերը, բան եւ այլն, մտա իմ ինստագրա համ։ Է, parzə պատերազմից մնացած բազում, եսպես հետաքրքիր ու պատերազմից հետո էլի միջելով շատ սիրալի է, եսպես նամակներ, շնորհակալություններ եւ այլն, նեգատիվներ իննի արիք է, կարի ինչպես միշտ այդ 8-ից 10%-ի մեջ։ Ես տեսամ հետաքրքիր բան, ինստագրա համի հետո իր նամակները ջնջելստո իր հետքը թողում է, չգիտեի։ Եվ ես տեսա, որ մեր հայաստանի այն աստղիկները, այ այդ մեր տունը քանդած, աշակութային եղերն իրականացրած աստղիկները, մի ամբողջ աստղաբույլ, ճակերտավոր, Instagram-ում ինչ որ հիացական խոսքեր են հավանաբար գրել պատերազմի ընթացքում, հետո դրանից ոմանք վախեցել են իրենց սեփական ատերերից, իրանքում ստրուկներ են հավանաբար հասկանում ենք, ու չինչեր են այդ նամակները։ Դիցա հարավչածավ իարգե մոտըս որ հետ կմնում այդ նամակներին, բայց ինչև է Աստված իրենց հետ։ Ça ուղակի իհջեցի։ Էս մասով շատ կարելի խոսել, բայց ինչ ասեմ, շատ խորը ցավ եմ ապրում, սրանից մի քանի տարի առաջ իմ համար շատ սիրելի ընկեր իմ Միචելոց բացարձակ իմ համար կապչուն։ Ես ասել եմ նորից եմ ասում, քաղաքական հայացները մարդկանց իմ համար կապչունի։ Կարող են իմ ընկերները կարող են քաղաքական հայացների պատճառով իմ հետ չխոսել, իմ հետ կրվել, ինչ չսիրել բացի իրանց առած գործ, եթե դա պրոֆեսիոնալ գործ է, ցանկացած ոլորտում միշտ գնահատել եմ ու գնահատելու եմ։ Իմ համար, ասենք Հուսան Պետրոսյանը ինչ ուզում է մտածի, իր քաղաքական հասնել ինչ ուզում է լինի, ինքիմ համար ազգային մշակութային գործիչ է։ Եվ ես իրան միշտ ցիրել եմ ու սելու եմ այս դաշտում։ Հա հենց այդ դաշտում։ Իմ համար Ներսիկ Սպիրյանը ինչ կուսակցություն այդ ուզում էինք առնյուն ունենա, ինքիմ համար ընկեր է եւ ազգային այդ Ա, ազատագրական երկերի ֆենոմենալ կատալոգ իմ համար ուղակի ଆժր է երբ որ ես գնում ե ու 9-րդ պաշտպանականում կամ 7-րդ պաշտպանականում զինվորները երկ լսում էին ներսի գերկերը այնտեղի զանգում ասում էին ներս ասում էին լսի այ քեզեն լսում տղաները ես հիշում եմ դաներ առաջ թե ինչպես ներսի գսփիրանը ինչ դաշանագին խնդիրներ ունեցավ երբ ուզում էր ունենալ մենահամերկ մեծ մենահամերկ ինչերի հետ բախվեց։ Եվ եսի կանքում չեմ մորանա դա։ Եվ նման շատ ու շատ ըկերներ, եւ ես շատ լավ հիշում եմ թե նորահայտ շատ հաճախ անհայտ սերերի ներկայացուցիչները ինչ-որսի հեշտությամբ էին մենահամարքներ ունելում։ Այսքանបាន։ Մլացածի մասով դեռ խոսենք։ Այս առումով պետք է ասեմ, որ ռազմավարական կարևոր գործոններից է կառավարման համակարգը, ռազմավարական կառավարման համակարգը։ Կառավարման համակարգը ինքը բարձ երևույթ է, այդ բարձ երևույթի մեջ ոչ միայն մարտավարական օղակն է կառավարման համակարգի խնդրեմ, բայց ռազմավարական առումով պետք է շատ լավ հիշենք որ տարիներ առաջ երբ որ կատարվում էինք մենք ադրում էինք շատ զորավարություններ այս շատ զորավարությունների ժամանակ իհայտ էր գալիս շատ կարևոր խնդիր։ Ես դրա մասին միանգամենեւ ասեմ, բայց ռազմավարական մակարդակի մասին չեմ խոսել։ Արցախի հանրապետության ինքնուրույն լինելը, էլա, ինչպես ինքնությունն է Արցախը ད་ուրիշ խնդիր է։ Պաշտպանության բանակի առանձին կարույց լինելը, էլա։ Շատ հաճոխ ելում էր լուծ խնդիրների կարողան համակարգի մեջ այս պատရազմը ցույց տվեց որ այդ խնդրը մնացել էր եւ խորքային ազդեցություն ուներ շատ խորքային հատկապես համադրական փոփոխությունից հետո։ Սրա մասին շատ երկար չեմ կարող խոսել, այսպես գախնիկներ կան այստեղ։ Բայց այս սրա մասին պիտի խոսվի մասնագիտական շրջանում, թեգուս փագ լսաններում։ Բայց կառավարման ոակարքը այստեղ լուրջ դժու՞ղ է։ Ֆրուս խոսում է քաղաքացիական կարողացության մասին եւ ասում է, որ ժամանակին 106 թվականին իմ անալիզով Պաշտպանության բանակի առանձին կարոչուննելը կարողացության մեջ խնդրում էր առաջացնելում Պաշտպանության նախար庁ի հետ համագործակցության ֆորմատները բարթ էին։ Դուք պատկերացրեք պետության պատերազմին պատրաստվելու առումով ոչ միսի բարթություններ։ Կային Արցախի անկախ լինելու մասով, Արցախի ռազմական քաղաքական ղեկավարության եւ Հայաստանի ապետ ռազմական ղեկավարության Ա, ուրեմն հարաբերությունների մասով։ Սա անձնավորված խնդիր չի։ Չնայած անձ, անձնավորման խնդիրը ինքը կա։ Սա ը խնդրեմ, ապակենտրոնացված կառավարումը իր probleml-ները տվեց էստեղ։ Մանավանդ ելի եմ գեր կնում համադրության փոփոխությունից հետո։ Երբ որ շատ ու շատ հարցեր հստակիսված չեն ոչ վերջ։ Սա ռազմավարական 4-րդ գործոնն է, ինչի մասին ես խոսեցի։ Ա, էստեղ կփորձեմ ավարտեմ։ Հաջորդիվ մենք դեռ խոսելու ենք Ա ինչի մասին որես արդեն ասեցի՝ պատերազմի բնույթ, բանագի պատраստություն, սպառազինություններ եւ այլն, եւ ուղակի հորդոր իմ ինգերներին, ուրիշք իմ, ի՞նչ գիտեմ, ճուզողներին, այսպես կարողam ասեմ, հակառակորդներին, ամեն ինչին ստապ նայեք եւ գիտության կանոններով։ Այդ էմոցիոնալ, այդ ի՞նչ գիտեմ, մեր բոլորից մենքս մեկս մյուսի մեն մեջ թուրք փնտրելու մոլուցքը դա դաթարեցրեք սակայն ինչ որ կատարվում է բոլորը տեսնում եք ոչ մի դեպքում օկուպչենք տալիս մեկս մյուսիս այսպես փորձելով մեկս մյուսս թուրք սարկել վերեք ստապնայինք ես ասում եմ բոլորուս ենք մեղավոր ես առանձին մարդկանց անուններ չեմ տալիս ես խուսափում եմ ես միտումնավոր եմ խուսափում ոչ թե ինչ որ մեկից վախենում եմ կամ ինչ որ մեկին մեկ շատ եմ սիրում ուզում եմ պահեմ չէ ու գիտա ոչ մի լավտեղ չի տան Երբ որ սովորական բանավեճ ես ուննում կենցաղում նույնիսկ մարդուն ուզում ես իր սխալը բաց տրես ու անդատա ջանով է տալիս ասես ու գոռում ես վրա ոսպես դու սխալ ես ինքը չի ընդունում։ Իսկ երբ որ դու բացատրում ես մարդուն հանգիստ, կետ առ կետ, մարդը սկսում է ընդունել։ Եկեք ընդունենք, եկեք հարգենք մեկս մյուսիս։ Այսքանը ողակի։ Նոցացի մասին հաջորդիվ հետեւեք։ Շնորհակալություն։